Փոքրիկ Արտուրիկն է ու վիժպիտով գերեզ Ստեփանավանցիներին եւ ոչ միայն։ Վերջինս մասնակցել է Ստեփանավանի քաղաքապետարանի լրատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի Facebook-յան էջի կազմակերպած Ստեփանավանցի փոքրիկը ֆոտոմրցույթին եւ գրավել առաջին տեղը։ Հաղթելու կապակցությամբ Արտուրիկին շնորհավորելու էր գնացել Վինի Պուխը։ Մրցույթի մյուս մասնակիցները եւս անմասն չմնացին անակնկալներից։ Ստեփանավանի քաղաքապետարանի դալիճում վերջիններս Արթուրը, Գայանեն, Վահեն, Լևոնը եւ Մաքսիմը եկել էին մասնակցելու ամփոփիչ միջոցառմանը։ Կազմակերպիչները նշեցին, որ մրցույթի նպատակն էր երեխաներին իրենց իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ ինչ որ չափով ուրախացնել։ Այդպես էլ եղավ։ Փոքրիկները ստացան իրենց նվերներն ու մի լավ զվարճացան։ Մրցույթի հաղթող արքայադուստը, արքայազն, ասպետ ու հերոս։ Երեխաները ստացան նաև կոչումներ։ Փոքրիկներին շնորհավորելու էր եկել նաև Սկյուռիկը, ում հետ խաղացին ու պարեցին օրվա հերոսները։ Ճիշտն ասած, չէի սպասում նման անակնկալի, բոլորի շատ շնորհակալ եմ, բոլոր կազմակերպիչներից։ Բոլոր երեխաներն էլ գեղեցիկ են, շատ լավ կազմակերպած միջոցառում էր։ Կուզեմ, որ նման միջոցառումներ հաճախ լինի։ Չէ պատկերացնում, որ այսքան հաճելի կանցնի։ Անակնկալեր չենք սպասում, մասնակցում ենք մրցույթին, բայց չենք սպասում։ Ուրախ ենք, ճիշտ է, աղջիկս դեռ շատ փոքր է, բայց ամեն դեպքում մենք իրեն փոխարեն շատ ուրախացել ենք։ Չէի սպասում նման բան, ավելին հիմա տեղի ունեցավ։ Սա առաջին մրցույթը չէ, որ կազմակերպվել է լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Facebook-յան էջում։ Առաջինը կրում էր լուսանկարում Ստեփանավանն է խորագիրը։ Այդ մրցույթում հաղթողը ճանաչվել Ազգանուշ Մկրտչյանը։ Facebook-յան էջի պատասխանատուները տեղեկացնում են, որ նմանօրինակ մրցույթներ էլի են լինելու։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի, քաղաքապետարանի ողջ անձնակազմի անունից բոլոր փոքրիկներին մաղթում եմ անհոգ մանկություն, առողջություն և այնպիսի բարձր տրամադրություն, ինչպիսին այսօր ունեին մեր փոքրիկները մեր հաշկի տակ։ Այս ամենի նպատակն է, որպեսզի համացանցում ևս հնարավորինս շատ մարդ իրազեկվի Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Խաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան։